առաջնակցությունը հայտարարության հանդես եկավ, որ ստեյության պաշտոնապես հայտարարեց դեմ են արտահայտություններին դեկտեմբերի անցկացմանը, թեև նշվում է, որ կմասնակցի կուսակցություն ընտրություններ։ Սա նշանակում է նաև ընտրական օրենս գրքին դեմ քվիարկի դաշնակցությունը։ Ոչ, մեկը մյուսի հետ ուղղակի կապված չի։ Մենք բնականաբար միշտ ենք հայտարարել, որ այն ինչ որ պարտադրանքով փորձ է արվում իրականացնել, մեր համար անընդունելի է, իսկ դեկտեմբերի անցկացումը ըստ էության դա պարտադրանք է։ Մենք ինքներս ենք ստեղծել այս ֆորս մաժորը, ստեղծել ենք, այսպես ասած, ճգնաժամ եւ ուզում ենք հերոսաբար հաղթահարել։ Այդ ճգնաժամը ստեղծվել է այն պարզ պատճառով, որ իսկապես դրվել է պարտադրանք անցկացնել ընտրությունները դեկտեմբերին։ Դեկտեմբերի անցկացման պարագայում երկու հիմնական պրոբլեմ է առաջանում։ Այսինքն մենք ստիպած ենք լինում այստեղ ընտրություն կատարել ըստ էության վատի եւ ոչ լավի արանքում։ Եթե մենք չենք ընդունում այս օրենսգիրքը, մնում է հինը, որը վատ է։ Եթե ընդունում ենք այս օրենսգիրքը, չի կարող լավ համարվել մի ընտրություն, որը անցկացվում է նոր օրենսգիրքը ուժի մեջ մտնելուց մի ամիս հետո։ Սա մեր ասածը չի։ Սա ոչ թե դաշնակցության կամակորությունն է, այլ ամբողջ աշխարհում ընդունված պրակտիկա է, որ եթե որևէ մեկ ինձ հակառակը կհամոզի, ուրեմն ինքը տեղակ չի ժողովրդավարական պրակտիկայի համաշխարհային եւ ընդունված նորմերի հետ կապված։ Ուրեմն մի րոպե ասեմ ես, մենք ընտրական օրենսգրքին նայում ենք առանձնաբար, ըստ այդմ մենք միշտ քվեարկել ենք կողմ այն նախագծերին, որոնք առաջընթաց են ապահովում։ Երբ որ մենք հանդիպել էինք դեռևս առաջի փոխվարչապետի հետ, ես նույնը ասել եմ, որ մենք, քանի որ առաջընթաց տեսնում ենք, ուղղությունը ճիշտ է փոփոխությունների, մենք չենք կարող սրան դեմ լինել, մենք կողմ ենք բնականաբար, բայց միևնույն ժամանակ ասում ենք, որ այս ընտրական օրենսգրքով գնալ հապշտապ ընտրությունների սխալ ճանապարհ է։ Բայց կողմ եք քվեարկելու։ Հա, որտեղ ընտրական օրենսգիրքը դրական է, դրական տեղաշարժեր կան, այդ ինչի՞ պիտի դեմ քվեարկենք։ Ինչու՞ ձեռնպայ քվեարկեցիք, եթե ուշ միացայի։ Ձեռնպայ քվեարկել ռեժիմի հատուկ կարգ սահմանելուն, հենց այդ պատճառով, որ չի կարելի բերել մի ռեժիմ սահմանել մի քանի ժամվա մեջ, սա, գիտեք, քաղաքական դաշտի սահմանադրությունն է աստեյության փոխվում։ Ընտրական օրենսգիրքը լուրջ փաստաթուղթ է։ Մենք սրանով պետք է հասկանանք, որ գնալու են կտրությունների եւ դրանով որոշվելու է երկրի ապագան։ Եվ ընտրական օրենսգիրքը հապշտապ մի քանի ժամվա մեջ երկու ընթերցում անցկացնելը շատ սխալ պրակտիկա է, հենց այդ պատճառով էլ մենք այդ ռեժիմին դեմ ենք քվեարկել։ Ձեռնպայ ենք քվեարկել, կողմ չենք եղել։ Դա չի փոխվել, նախ չի անցել, մնացել է նույնը։ Մենք ասացինք, որ մենք պետքա հատուկ ռեժիմին ենք ընդհանրապես դեմ։ Հատուկ ռեժիմը 72-ն էլ, 48-ն էլ հատուկ ռեժիմ է, մենք հատուկ ռեժիմի մասին ենք խոսում։ Այս դեպքում քվեարկության դրվիկ առաջին դերտա կողմ ենք քվեարկել։ Այո, ընտրական օրենսգիրքը, ասեցի, դա դրական է, որովհետև այդտեղ բաներ կան, որոնք փոխվել են եւ փոխվել են բնականաբար մեր նաեւ մասնակցությամբ։ Այո, այո, խմբակցության խույս առանձին հիմնարկումից չեմ խոսում։ Խմբակցության դիրքորոշումն ասա մեկ, երկրորդը, բայց մենք ունենք 3 հարց, որը մեր համար անհասկանալի է, թե ինչի չի ընդունում, ես իմ ելույթի մեջ դա կասեմ, որը ասեցին ժամանակի հետ է միայն կապված, զարմանալի է, որ այդ հարցերը, երբ որ ասում են մենք ես վաղուց ենք սկսել այդ քննարկումները, լավ, եթե վաղուց եք սկսել, ուրեմն հարգեք ձեռք բերված պայմանավորվածությունները, բայց ինչ իմաստ ունի ասել վաղուց ենք սկսել, երբ որ 3 հարց, որ մենք առաջ ենք քաշում, դրա վերաբերյալ եղել է համախոհություն ամբողջությամբ։ Հիմա չեն ընդունում, որտեղ ժամանակը չի հերիքում այդ փոփոխություններն իրականացնել։ Լավ, այսինքն ինքնանպատակ դեկտեմբերը դարրելա մեր գլխավոր նպատակը, այս ազգի եւ պետության։ Ամբողջ կազմով ներկա է, պարոն Ռուստամյան։ Ներողություն մատ նորից։ Ներկա է ամբողջ կազմը։ Այո, բոլորը բաց, բոլորը ներկա են։ Մենք ասում ենք շատ հստակ, պետք է այս քայլերը կատարվի եւ սա ինչ որ կատարվում է, սա չի բխում նաև կառավարության ծրագրից։ Կառավարության ծրագրում նախատեսված էին քայլեր, եւ դրա հետ կապված էր նաև վարչապետի լիազորությունների սահմանափակումը, այն որի մասին մենք անդադար խոսել ենք, եւ դա նույնպես գրած է կառավարության ծրագրից է բխում։ Ոստիկանության դերը վերապահվում ընտրություններին, ուղղակի վերահսկելու ընտրակաշարք եւ մյուսը, եւ սա չպետք է ենթարկվի մի քաղաքական ուժի ներկայացուցիչին։ Սա է հարցը, այս էլ չի արված, այսինքն քայլեր կան, որոնք չեն արվել պարզապես, այդ քայլերը պետք է արվի, տրամաբանական ժամկետ տրվի, դե տեսեք, ամեն ինչ հարմարացված է դեկտեմբերին, անգամ
Քանի որ չեն հասցնում հանձնաժողովները մասնագիտացված ուսուցումով ձևավորվեն, անգամ այդ պահանջն է հանվել։ Այսինքն մենք, քանի որ դեկտեմբերը դրված է գլխավոր հարց, անգամ մենք հանձնաժողովներում չենք պարտադրում, որ անցնեն մասնագիտական ուսուցում։ Այսինքն մենք ինչ որակի ընտրություն ենք ուզում անցկացնել, սա է հարցը։ Ես չեմ բացառում, ես ազգային ժողովում ես ոչինչ չեմ բացառել երբեք։ Դա կարող է հանգեցնի հերթական անգամ, ասենք հոկտեմբերի 2-ի հետ իրավիճակի կրկնության։ Ինչ կրկնվի, այսինքն։ Եթե պաշարեն, որ պաշարեցին ինչ ստացվեց, որ պաշարեցին ինչ որ հարց լուծվեց, պաշարեցին, մենք վարկը կցեցինք ամբողջ աշխարհի առաջ։ Հələ դրա թթու ջուրը հետո կխմենք։ Հանրապետականը նաև արդեն պաշտոնապես ասաց, որ կողմ չի կվերկրել, սա դուք համարում եք սաբոտաժ։ Շատ այս մասին խոսում։ Ես չանշանակում սաբոտաժ։ Իրենք իրենց տեսակետն են արտահայտում, դա իրենց իրավունքն է։ Մենք ասում ենք ճիշտը այդուամենայնիվ ընտրական օրենսգիրը փոխելն է։ Բայց իհարկե այս ընտրական օրենսգիրը փոխելուց հետո էլ պետք է ժամանակ հատկացվի, որպեսզի պատրաստվեն։ Հասկանում եք, այսինքն ան մրցակցային պայմաններն են խախտվելու։ Եվ սա իսկապես ականադրվելու այդ ընտրությունների տակ։ Սա ձեռնտու չի, կարծում եմ, այն իշխանությունը, որ այսօր ունի վստահություն, որ ինքը միևնույնն է մեծամասնությունը ունենալու։ Ինչի՞ է պետք էս ականապատ դաշտով այդ մեծամասնությունը ստանալ, ես չեմ հասկանում։ Հարստանյան ենթադրել է, որ ընտրական օրենսգիրքը, եթե այսօր չընդունվի եւ հետագայում չգիտեմ ինչ կլինի եւ հանգի է այնպես իրավիճակի, որ հին ընտրական օրենսգիրք, այսինքն գործող ընտրական օրենսգիրքով տեղի ունենան ընտրություններ, քանի որ դուք ասում եք, որ դեկտեմբերին ընտրությունների գնալը դրված է գլխավոր հարց այսօր դեկտեմբերը բերում ան նրան, որ երկու ճանապարհն էլ մեր համար լիարժեք նորմալ որակ ապահովող ճանապարհ չեն ընտրությունների համար։ Առաջինը չի ընդրվում, մնում է հինը, որը վատ է, ընդունվում է այնքան կարճ ժամանակը հատկացվում, որ մարդիկ չեն հասցնում պատրաստվեն, չեն հասցնում մնացած քաղաքական ուժերը վերադասավորվեն։ Բավականին լուրջ փոփոխություններ ա կատ, համարձակությունը արդեն հայտարարել է, որտի մասնակցի։ Այսինքն եւ կողմ եք եւ դեմ հաստացի, ընդհանուր կողմ եք ինչ որ մի ձևով, բայց կողմ ենք լույսին, դեմ ենք խավարին, այո, եւ կողմ ենք եւ դեմ։ Պարոն Ռուստակ, ջրի հետ կապված եք խմելու եւ ինչի եք ապնալու։ Կմենք կզգանք, ամաս-ամաս կզգանք։ Հասացի ես, չի կարելի այնպիսի ընտրություններ անցկացնել, որը այսպես ականապատ տարածքով դա տեղի ունենա։ Այսինքն նորից եմ կրկնում, այն ընտրությունները, որոնք մրցակցային հավասար պայմաններ չեն ստեղծել, արդեն խնդիր է։ Այն ընտրությունները, որտեղ լուրջ փոփոխություններ են կատարվել եւ այդ փոփոխություններին չի ադապտացվել ընտրական կառույցը մեր, կենտրոնական ընտրականից մինչև տեղամասեր, հիմա մենք այսպես արեստական հանում ենք այն պահանջները, ասացի որ մեկը դրանցից, որ հանձնաժողովը պարտադի չի, որ մասնագիտացված ուսուցում անցած մարդիկ լինեն հանձնաժողովի անդամ։ Եղավ, դա նորմալ է։ Այսինքն ստացվում է, հարմարվում է դեկտեմբերի ֆինալի կողմից։ Չէ, մենք չենք, մենք անխուսափելի է դա, ինչը, մենք այնքան բանա, որ մասնակցել ենք ստիպված, որտեղ մեր ձայնը չի լսվել, անխուսափելի իրավիճակ է ու մենք երկիր չենք թողելու գնանք։ Ընտրությունը այս ձևով են անում, այս ձևով կմասնակցենք։ Այսինքն ի սկզբանե ձեզ համար այդ արեցին, եթե կոնսենսուս լինի, աչք չփակեն մնացած թերությունների վրա։ Հիմա կոնսենսուս կա թե չկա, եթե անկախ։ Կոնսենսուս այդ հարցով չկա, ի՞նչ կոնսենսուս։ Այո, ես չեմ տեսնում այստեղ կոնսենսուս։ Այսինքն լավատեսությունը որտեղից, ասում են Վենետիկի հանձնաժողովը չակերտավոր ասած դաբրոն տվել է։ Դե նախ Վենետիկի հանձնաժողովը չի, Վենետիկի հանձնաժողովի նախագանը, դա տարբեր բաներ են։ Երկրորդը, այնտեղ եթե լավ կարդաք, իրենք իրենց տեսակետը պահպանել են եւ նորից, այսպես ասած, գնդակը գցել են քաղաքական ուժերի դաշտը։ Ասել են, եթե դու կոնսենսուսով ուզում ես, որ այսպես լինի, մենք դեմ չենք։ Բնականաբար, հենց այդպես էլ մենք մինչև հիմա արել ենք, ընտրական օրենսգիրքի հետ փաստաթուղթն է։ Չի կարելի գնալ բացահայտ ասելով, որ այո, մենք գնում ենք, որովհետև մեզ այդպես է պետք։ Որևէ քաղաքական ուժ դա հայտարարի, որ իր քաղաքական նպատակների մեջ է տեղավորվում դեկտեմբերը, եւ այս ընտրական օրենսգիրքի անցկացումը այդպես են գրում։ Այսով վատ նշան է եւ սա չի տալու լեգիտիմություն այդ ընտրությունների։ Որպես մենք կոնսենսուս չկա հանրապետականի, նկատի ունենք, թե դաշնակցությունը եւս։ Չէ, նախ ինչի մասին։ Եթե դեկտեմբերի մասին է, մենք դեմ ենք։ Ընտրական օրենսգրքի վերաբերյալ այո կա, այսինքն մեր համաձայնությունը կա, բայց կոնսենսուս չկա։ Դա կազմի է վարկանիշի վրա, ընդհանուր առմամբ հաջորդիվ նման process-ների ժամանակ միջազգային կառույցները օգտագործել, միշտ մեր դեմ օգտագործել նրանք, ովքեր բան են փնտրում մեր դեմ օգտագործելու։ Պարոն Ռուստամյան, այսինքն այս ժամկետներում ընտրությունների անցկացումը նաև ձեր խոսքից կարող ենք ասել, որ դուք արդեն իսկ
կասկածի տակ եք դնում ընտրությունների որակը, մրցակցային պայմանների ապահովումը, մնացած որակը, որակը այո, մրցակցային պայմանները այո, այսինքն արդեն իսկ այսինքն պարզ չի, որ եթե նոյեմբերին ընդունվում է օրենսգիրք, որով պետք է կատարվի, որը լուրջ փոփոխություններ կատարված փոփոխություններով օրենսգիրքը, եւ տեղի ունենա ընտրություն մի ամիս հետո, դա չի կարող նորմալ համարվել։ Ոչ էլ մրցակցային ազատ հավասար պայմաններ են լինելու ժողովի։ Մրցակցային հենց այդ հարցն է, էլի, բապտի մարդիկ պատրաստվեն։ Մենք մասնակցում ենք, որովհետեւ մենք համարում ենք քաղաքական ուժը այդ ամենայնիվ ցանկացած միջոց առիթ պետք է օգտագործի իր տեսակետները ժողովրդին հասցնելու։ Եվ մենք այս ընտրությունները հենց այդ տրամաբանությամբ էլ գնում ենք։ Մենք գնում ենք լուրջ ասելիքներ ունենք, մտահոգություններ ունենք հետ ընտրականի հետ կապված։ Լավ, այս ընտրությունները կանցնեն ու դրանով չպարծավ։ Մենք տեսել ենք մեծ վստահություն ունենք այդ դրա մասին խոսենք, երբ որ մենք կգանք ընտրություններին, կներկայացնենք մեր բոլոր մտահոգությունները։ Ասում եք, նաև լեգիտիմ չեք համարում որակից բացի, պարոն Ռուստամյան։ Լեգիտիմության հարց կարող է առաջանալ, ասացի։ Եթե առաջանա հիմա, բայց դուք իհարկե ձերուզած վերնագիրը կդնեք։ Չէ, ձերուզած վերնագիրը կդնեք։ Չեմ կարծում, այդպես չեք ասում։ Ես լավ եմ ձեզ ճանաչում։ Ցանոթեք այդ արժեքավորական քիեց այդ հատվածի հատկապես, եթե հիմա այսօր առաջին ընթերցումը ընդունվի, հաշվի առնում են 72 ժամյա ռեժիմը, որ չի ընդունվել։ Երկու շաբաթ է, երկու շաբաթ է կարգը, առանց հատուկ ռեժիմ, եթե հատուկ ռեժիմ չկա, երկու շաբաթ հետո է տեղի ունենում երկրորդ ընթերցումը։ Այդ արդեն շատ հնարավոր է, որտեղ եթե նայեք, տեսեք, այդտեղ էլ կարող առաջանալ կազուսային իրավիճակ։ Երկու շաբաթ եթե մենք գումարում ենք, դառնում է, որ մենք նոյեմբերի մեջ ենք ընկնում, այսպես իսկ այդ ժամանակ արդեն ըստ էության, եթե այս տրամաբանությունը գործի, իրավունքի ուժով պետք է ազգային ժողովը լուծարված լինի։ Ցիկը տեսեք, մի հարց որ դնում ենք արեստական, այնքան փոչից հետևից բաներ աբերում, դրա համար ենք ասում, չի կարելի մի պայման դնել ինքնանպատակ ու ամեն ինչ հարմարացնել դրան, պայթելու է, չի կարող այդպիսի բան տեղի ունենալ, ամեն ինչ պետք է տրամաբանական ընթացքով զարգանա։ Գուցե այս դեպքում լիարժ կառավարությունը արտահայտել է դրքին հրավերի եւ ասի երկու ընթերցումը ոչ թե երկու շաբաթ հետո, այլ չգիտեմ կառավարությունը ինչ կանի, իր իրավունքն է, կարող է նորից հանդես գա։ Ունի է, ինքը արտահերթ նիստերի գումարելու հետ կնա։ Արտահերթ նիստերի արանքում, այսինքն վաղը արտական նիստերն եմ ողնարկում այդ ընթացքում ու կարող արտահերթ։ Դե այդ արդեն չգիտեմ, չեմ ուզում գուշակել, դա իրանք գործն է արդեն։ Ուտես դեպքում լիարժեք ընդդիմանաք եւ դեմ քվյարկեք եւ պայքարեք նրա համար, որ դուք մեզ խորհուրդ մի տվեք, մենք ինչ անենք, մենք գիտենք ինչ ենք անելու։ Տրամաբանություն եմ ձեր ասացի, որ դուք դրա մի տրամաբանությունը չեք հասկացել, դեռ սխալ խորհուրդներ եք տալիս։ Պարոստամյան, խորհուրդ չեմ տալիս, ես։ Դե բայց չեք ասում գից գուցե է տանել խորհուրդ, չի։ Որ հարցս լսեք պարտքը։ Գուցե է տանել, արդեն խորհուրդ է դա։ Հարցնում եմ։ Դա հարց չի, ասեք գուցե սենց անեք, դա հարց է։ Դա առանց խորհրդի, այո, հարցական նշանով գուցե հարցական նշանով, հա, գուցե։ Հարցական նշանով հարց։ Հա, հարցական նշանը չտեսա, հա, ասա։ Գուցե եթե դեմ եք դեկտեմբերյան ընտրություններին, բայց նաև կողմեք, որ այս գործող օրենսգիրքը չլինի, բայց ժամկետների առումով խնդիր եք տեսնում, գուցե պայքարեք այդ ուղղությամբ, որպեսզի դեկտեմբերին չլինի, բանակցեք, համոզեք, չգիտեմ, ինչ որ այն։ Ի՞նչ պայքարենք, արդեն ժամանակացույցը ընթացքի մեջ է դրված, չէ՞։ Հրաժարականը տրված է, ինչը պայքարեմ։ Պարոն Ռուստամյան, մեկ այլ հարց ընդգրկված հարցական նշանով։ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ բարիկադներ են քանդվում եւ լուրջ մասնակիցներ, ովքեր կարող են պետական աշխատության մեջ ներդրում ունենալ, անցնելու են բարիկադներից այս կողմ, երբ հանուն պետության աշխատելու են։ Դուք ձեզ մեջ տեսնու՞մ եք դաշնակցականների մեջ կադրեր, ովքեր որոնք պատրաստ են եւ կընդունեն, հա, կառավարության առաջարկը եւ կանցնեն բարիկադներից։ Մենք ընդհանրապես բարիկադները քանդելուն վաղուց էին կողմ եւ ընդհանրապես չէինք էլ ասում, որ որևէ ձեւով պետք է բարիկադներ ստեղծվեն։ Լավ է, այդ հայտարարության փաստվում է, որ ի վերջո այդքան էլ սեր եւ համերաշխություն չի եղել։ Եթե փաստում ենք, որ կան բարիկադներ, որ պետք է քանդել, այդ նշանակում է ընդունում ենք մեր սխալները, որ այո, իսկապես մեր ասած սեր եւ համերաշխություն այդքան էլ տոտալ բնույթ չի կրել։ Այդ լավ է։ Ուրեմն մենք կանդրադառնանք նրան, որ մեր երկիրը տեղիցել փոքր մեր ժողովրդով, մենք իրավունք ունենք մեր մեջ պարակտումներ առաջացնել, բարիկադներ կառուցել։ Իսկ ինչ մնում է մեր կադրերին, մենք քաղաքական որոշումներով ենք առաջնորդվում, եթե մեր անհրաժեշտությունը կլինի եւ կտեսնենք, որ մենք ինչ որ բանով կարող ենք օգտակար լինել ցանկացած տեղում, մենք պատրաստ ենք մեր մասնակցությունը բերել։ Եվ ի վերջո մենք հենց էլ խոսել ենք վարչապետի հետ, մենք ասել ենք, որ եթե մենք մերժումից ի վերջո պետք է անցնել կառուցման փուլ, եթե այդ կառուցման փուլը արագ վերադասավորվենք, անցնենք, ինքը կարող է հույս ունենալ մեր ամենամեծ աջակցության վրա, որտեղ մենք պետք է սկսենք մեր երկիրը կառուցել։ Հələ դա չի երևում։
Քանի պաշտոն է ուզելու այս անգամ դաշնակցությունը? Ոչ մի պաշտոն չի ուզելու։ Իմ ընտրությունները ինչպես են գնալու։ Մենք այս սկզբից էլ չենք ուզել։ Մենք այս սկզբից էլ պարոն Փաշինյանի առաջարկն է եղել, որ մենք այս սկզբից էլ հայտարարել ենք, որ մենք չենք դիտում Փաշինյանին պաշտպանել, որ ստեղ մենք իր տեղնացունը երկու անգամ պաշտպանեցինք, բազմիցս ես եմ հայտարարել, որ սա չի նշանակում, որ մենք ուզում ենք անպայման կառավարության մեջ լինել։ Իմ ընտրությունները ինչպես են գնալու, երկու տեղ միայն քաղաքական։ Շատ пассив մասնակցություն է եղել, շատ пассив մասնակցություն է եղել, որը իսկապես մտորելու տեղիք է տալիս։ Եվ սա պետք է իսկապես նոր իշխանությունները սրան անդրադառնան։ Ինչու է դες համատարած աջակցությունը ընտրությունների ժամանակ այդպիսի пассивության դեմ է առնում։ Սա լուրջ մտածելու տեղիք է տալիս, վերանայելու, դասավորվելու տեղիք է տալիս։ Իսկ կապանում իշխող ուժի տեխնացուի, հա, այսպես չանցնելը, չհաղթելը, սա չի ենթադրում, որ այլևս իշխանությունը վարչական լծակներ չի կիրառում, այսպես ասած, այդ թեկուզ այդ ոստիկանությունը, որ դաշնակցությունը մտավախություն ունի, որ գտնվում է վարչապետի, այսպես ասած, ենթակայության տակ, բայց տեսանք, որ ընդեղ չկիրառվեց այդ վարչական լծակը։ Ես ընդհանրացնող եզրակացություն մեկ փաստից երբեք չեմ անի, որովհետև այդ նշանակում միած սպիտակ ագրավ տեսնել, ասել սաղ ագրավները սպիտակ են, բայց ես ենթադրում եմ, որ ընտրական գործընթացներում իսկապես լուրջ վերանայումներ են տեղի ունեցել եւ այդ վերանայումները մենք տեսնում ենք, այո։ Հիմա շատ լավ է, որ մարդիկ հասկանում են, որ լցոնումներ, նկարչություն, այսպես բաները մնացել են անցյալում եւ սա երևի նոր փուլ է հենց այդ առումով դրական, որ մենք ավանդույթներ ձևավորենք նորմալ ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու, որի մասին նաև վարչապետը խոսել է վերջերս, եւ սա շատ քաջալերով է։